Նախասեմ 27 համարի միկրոավտոբուսան երթուղին սպասարկում է Սարյանթաձուլիներ ՍՏ-ն։ 2013 թվականի հոկտեմբերի 30-ին մենք Սարյանթաձուլիներ ՍՏ-ից ստացել ենք գերություն մեքենաների 5-1 շարժակազմի 5 մեքենաների փոխարինման։ Մենք տվել ենք համապատասխան տեղեկանք մեքենաների փոխարինման, որով նրանք պարտավորված ունեն ձեռքբերել 10 օրյա ժամկետում կատարեն մեքենաների փոխարինում, այսինքն հանձնեն 5 մեքենայի տեղին համարանիշները, փոխարինեն նորերով, ստանան նորերի տեղին հիմնագույնի համարանիշները, որը չեն կատարել։ Տրանսպորտի ֆաժինը հայտնաբերել է այդ հաղթումը, հրավիրվել է համապատասխան հանձնաժողովի նիստ, հանձնաժողովի նիստի արձանագրություն է կազմվել, որի հիման վրա քաղաքապետը կայացրել է որոշում։ Այսինքն Սարյանթաձուլիներ ՍՊ-ն հաղթել է կառավարության 762 որոշման 65 և 67-րդ կետերը։ Բայց միաժամանակ նաև դատական պրոցես է ընթանում, չէ՞, դատի հետ է քաղաքապետարանի տվյալ ընկերությանը, ինչ պատճառով չեն սպասել միջև դատական վիճակ կարծիքի։ Մենք տեղյակ չենք, նման բան չկա։ Եթե դատարան տված լինեին, մենք պարտադիր պետք է իրազեկվեինք դատարանի կողմից, չկա նման բան։ Մենք ոչ մի ծանուցում չենք ստացել դատարանից։ Որ օրվանից եք ասացված այդ երթուղու գործարկումը։ Մարտի 19-ին է կայացել քաղաքապետի որոշումը։ Հիմա ինչով է փոխարինում, փաստորեն երթևեկությունը այս դեպքում պարալիզացվել է միայն 40 համարն է, տեսանք մեկ ուշացած է։ Պարալիզացվել, միանշանակ 22 համարի երթուղին չի շարագործվելու, կադարվել արդեն հայտարարվել է մրցույթ, մայիսի 20-ին կայանալու է նոր մրցույթ, որի մեջ կա նաև 22 համարի երթուղին։ Մինչև մայիսի 20-ը չեն աշխատելու։ Մինչև մայիսի 20-ը չեն աշխատելու, մենք կատարել ենք 40 համարի ավտոբուսային երթուղու հետագծի փոփոխություն, այսինքն 40 համարի վերջնակետը ավտոկայանն է, տեղափոխվել է հիմա ստրոմաշինա գործարան։ Այսինքն ուղևորահոսքի պատշաճ։ Միայն 22 համարը նորմալ է, 40 համարը փոխարինող։ Հա, դավիթ բավականացնելու է, մինչև մայիսի 20-ը նոր մրցույթների կատարումը։ Իսկ վարորդների հարցը ոնց պիտի լինի, քաղաքապետարանը աշխատանք առաջարկում է։ Փաստորեն պարզ է դառնում, որ 22 համարի երթուղի ոչ մի վարորդ ՍՊ-ն, Սարյանթաձուլիներ ՍՊ-ն չի իրազեկել ոչ մի վարորդի կարգի խախտման մասին, այսինքն անտեղյակ են վարորդները։ Մենք պատրաստ ենք հենց վաղը 22 համարի երթուղի վարորդների երկու երեք ներկայացուցիչի հետ հանդիպենք, քննարկենք նաև նրանց հետագա աշխատանքի հարցը, բացադրենք ուղիներ ՍՊ-ի, Սարյանթաձուլիներ ՍՊ-ի կատարած հաղթումը, նաև քննարկենք նրանց հետ իրենց աշխատանքի հարցը։ Մենք 30 հոգի ենք հաստատենք, կարողանա 30-ին էլ աշխատանքով բավարարել։ Չեմ կարող ասել 30-ին էլ բավարարեն թե ոչ, բայց կաշխատենք հնարավորինս։ Նաև պետք է ավելացնեմ, Սարյանթաձուլիներ ՍՊ-ն արդեն տարեվեց ամիս է ոչ մի լումա քաղաքապետարանի բյուջե փող չի մուտքադրել։ Հարկերը չեն մուտքադրել, հա՞։ Ոչ թե հարկերը, այլ 2005 թվականին հավականու որոշում է կայացել, որով որոշվել է, որ երթուղին քանի մեքենայի համար ինչ գումար պետք է ունենա քաղաքային բյուջե։ Կոնկրետ 22 համարի երթուղունը օրական 1500 դրամ է եղել մեկ մեքենայի արժեքը, կոնկրետ չեմ կարող ասել, 5-ից 6 միլիոնի կարգի է։ Իսկ պայմանագիրը։ Եվ այդ կներեք, եւ այդ ավականու որոշումը ուժի մեջ է մնում այնքան ժամանակ, մինչև նոր ավականու որոշում կայացնելը տվյալ որոշումը չեղյակ համարելու համար։ Մրցույթը երբ են շահել ու քան տաժամկետ տվել ու մրցույթ է կայացել, այդ մեքենաները փաստորեն չեն տեսել, որ հին է եղել, ինչպես են այդ մեքենաները։ Չէ, ոչ թե հին է եղել, այլ մեքենաները ներկայացրել են փոխարինման։ Հա։ Ինչ չի եղել։ Մրցույթը անցել է նորմալ, շահել են 4 տարի ժամկետով, 2011 թվականի հունիսի 11-ին է մրցույթը կատարվել, 4 տարի ժամկետով շահել են։ 2013 թվականի հոկտեմբերի 30-ին հայտ են ներկայացրել մեքենաների փոխարինման և չեն կատարել։ Լավ, շնորհակալ եմ։